Բարի երեկո։ Դուք դիտում եք Ամիկնոսի այդ Fabulous հաղորդումը։ Սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ ԱԱՑ-ի նախկին տեղակալ Գուրգեն Եղիազարյանի համոզմամբ էլեկտրաէներգիայի թանկացման խորքում հանցագործություն է ཐակնված։ Ըստ նրա, որևէ պարագայում չպետք է թույլատրել, որ սակագնի բարձրացում տեղի ունենա։ Իսկ քննի վերջնական լուծման մեկ տարբերակ կա։ Պետք է այդ օղակը կրկին վերադառնա Հայաստանի Հանրապետության սեփականություն դառնա։ Նախորդ տարի էլեկտրաէներգիայի թանկացման հետևանքները դեռ չեն վերացվել։ Միջներդ նորից բարձրացնում են սակագինը։ Տնտեսագետ Բագրատ Ասատրյանի խոսքով, սա իշխանությունների ակնհայտված թողումն է, որը պետք է շտապ շտկել։ Բաղրամյան Պողոտայից բերման ենթարկված 237 քաղաքացուց ոստիկանությունը 106 հոգի ուղարկել է նարկոլոգիական կլինիկա։ Հետազոտության կլինիկայի ղեկավար Պետրոս Սեմիրճյանը մանրամասնել է։ Արդյունքները պատրաստ կդեն թմրամիջոցների վաղը, իսկ ալկոհոլի 58% 4-ը հրաժարվել են փորձաքնությունից, մյուս 54-ը եղել են սթափ վիճակում։ Երևանում տեղի ունեցող դեպքերի վերաբերյալ ռուսական եւ արևմտյան լրատվամիջոցների արձագանքը տեղեկատվական անվտանգության փորձագետ Տիգրան Քոչարյանը դիտարկում է քարոշչական պատերազմի համատեքստում։ Փորձագետի կարծիքով Ռուսաստանը վախենում է ուկրաինական եւ վրացական սցենարների հնարավոր կրկնությունից Հայաստանում։ Արևմուտքը իր հերթին օգտագործելով իրավիճակը Ռուսաստանին հնարավորինս վարկաբեկելու հնարավորություն ունի։ Հայաստանում աղիքային ինֆեկցիոն համաճարակ չկա։ Դեպքերի թվի ավելացումը առողջապահության նախարարության վերահսկման և կանխարգելման կենտրոնի գլխավոր տնօրենի տեղակալ Նունե Բակունցը համարում է սեզոնային երևույթ։ Նախորդ տարվա համեմատ դեպքերի թիվն աճել է 1.6%-ով, ինչը ըստ մասնագետի չնչին է։ Մենք մահ ունեցանք, մենք յուրաքանչյուր մահը շատ լուրջ ենք ընդունում անկախ պատճառից եւ դրա համար բոլորին անհանգստացրել է, բայց շատ խոսելը եւ իրական թվերը տարբեր բաներ են։ ԵԽԽՎ փոխնախագահ Ուկրաինայի Գերագույն Ռադայի պատգամավոր Վլադիմիր Արևը վերջերս Facebook-յան իր էջում գրառում է կատարել։ Երևանում մեծանում է բողոքի ալիքը էներգաընկերությունների ռուսաստանցի սեփականատերերի դեմ։ Առանց այդ էլ Հայաստանում էլեկտրաէներգիան 4 անգամ ավելի թանկ է, քան Ուկրաինայում։ ԵԽԽՎ-ում Հայաստանի պատվիրակությունը երեխայի նման ուրախանում է, որ օրերս ընթանված բանաձևում Ադրբեջանի շահերին դեմ ձևակերպումներ են հայտնվել։ Այն դիտարկումներից, թե իրենց երկիրը երում է, նրանք խույս են տալիս, գրել է ուկրաինացի պատգամավորը։ Եթե հոսանքը թանկանա, ժողովուրդը կհարմարվի, ինչպես հարմարվել է նախորդ թանկացումներին, բայց այդ հարմարումը պայթյուններ կարող է առաջացնել հետագայում։ Ըստ հոգեբան Սամվել Խուդոյանի, ցուցարարներն աշխատում են սոցիալական խնդրից այն կողմ չանցնել, և դա հաջողվում է, սակայն չի բացառվում, որ իրավիճակը ամեն վարկյան կարող է ավելի սրվել և ձնագնդի էֆեկտ ստանալ, ասել է հոգեբանը։ Վերջերս համացանցում տարածվել են տեղեկություններ այն մասին, որ որոշ բանկերի լիցենզիաներ ուժը կորցրած են ճանաչվել և դրանք այլևս առկա չեն Հայաստանի ֆինանսական համակարգում։ Հայաստանի կենտրոնական բանկը հայտարարում է, որ Հայաստանի բոլոր 21 բանկերը բնականոն իրականացնում են իրենց բանկային գործունեությունը։ Օրվա լրահոսը։ Ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը հունիսի 26-ի առավոտյան դարձյալ Բաղրամյան պողոտայում էր, ուզում է խոսել ցուցարարների հետ։ Բարելույս ձեզ։ Հարցազրույցներ չկա։ Ցուցարարները ոգևորության ոչ մի նշանցուց չեն տալիս ոստիկանապետի իրենց տարածքում հայտնվելով, մի կին նրա հետ խոսում է այն մասին, թե ինչպես է ցանցը խաբել իրեն, դա Վլադիմիր Գասպարյանի գործը չէր։ Վլադիմիր Գասպարյանի ժպիտով արձագանք այս կնոջ խնդիրներին վերջինիս մղում են մեկ եզրակացության։ Իդ գժի տեղ եք դրել, փաստորեր, բա ո՞նց։ Մինչ կինը խոսում էր ոստիկանապետը ակտիվիստ է փնտրում կամ ծայրահեղ դեպքում կազմակերպիչ ոչ ոք չի մոտենում։ Կազմակերպիչներից մեկը Վաղինակ։ Վաղինակնի վերջո մոտենում է, ձայն արդեն խրպոտած է, դա զվարճացնում է ոստիկանապետին։ Ես ատաց, հա, բարով ձեզ։ Ձեզ լավ չեմ է, թող միջի ձեզ ձենը կտրեմ։ Ես կարամ ձեզ ձենը, կարամ ձեզ ձեր խոսամ։ Վաղինակին ուղված ոստիկանապետի հանձնարարականը մեկն է, կազմակերպել, որ աղպատար մեքենան կարողանա աղպտանել, աղպից հետո հոգևոր հարցերի քննարկում հոգևորականների հետ։ Մոլորյալ են հայրերը, թե ոչ, լրությունն է արձագանքը, հետո զրույց իր հոգևոր ուսուցչի հետ, որին չի էլ ճանաչում։ Պարոն գեներալ, ինձ չեք հիշում։ Մազգին վերաբերի ժամանակ
Ոստիկանապետը հայր Եղիշեին ակնարկում է, որ ակցիային մասնակից երիտասարդներին խորտ չէ դատարկ հպարտությունը։ Երբ դու կատեգորիկ ես լինում, ժխտում ես, երկխոսությունը փակում ես, դա արդեն ոչ թե խելամտության, այլ ընդհակառակի արդյունք։ Ամենավերջում ոստիկանապետը հոգևոր հոր հետ խոսում է գերտերություններից, նրանք այստեղ իրենց շահերն ունեն։ Մենք իմաստությունով պետք է գերտերությունների տխմարությունները հաղթահարենք եւ անցնենք առաջ։ Իսկ վերջում հարցազրույց ցուցարարներն իրավունք ունեն Սերժ Սարգսյանին պահանջներ ներկայացնել։ Եթե այսպես, ուրեմն այդպես չի լինում, այդպես արդար չի։ Իշխանությունը ժողովրդից առանց չէ, բայց ծառայում է, հակառակը մտածողը կորած է։ Վայ նրան, ով մեզ նոքարի տեղ կդնի։ Բաղրամյան պողոտայում կեսօրից հետո պատրաստվում են երեկոյան էլեկտրաէներգիայի թանկացման դեմ մեծ ակցիային։ Կամավորներն իրենց ուժերով երեկվանից կուտակված աղբը դուրս են հանում տարածքից։ Ոստիկանական ավտոմեքենաների մոտ այն 5 րոպեից ավել չմնաց։ Ցերեկվա Կիզիչ արևից էլ փրկում է անվճար ջուրը։ Տարածված լուրից հետո թե հնարավոր է ջրում ինչ-որ հավելումներ լինեն ակտիվիստներին թունավորելու նպատակով, այստեղ զգուշանում են։ Ստուգումը հերմետիկ փակ լինի նոր պատուցի ժողովրդին։ Անկապ տնից վերած ընեց փակ, որ հերմետիկ փակ չլինի շիշը, ըտենց ջուր չի ընդունվում։ Ուտելիքները ստուգելն ավելի դժվար է այս դեպքում։ Կամավորներն ուղղակի վստահում են սննդի կետերին, որտեղից գնում են այն։ Նույնիսկ սննդի տեսչությունը չի կարող լավ աշխատի ու երշեկեղենի մեջ գարդոնը հայտնաբերում շունը, ոչ թե իրանք, որ մնաց մենք հայտնաբերենք ուտելիքի մեջ ինչ-որ թունավոր բաներ։ Երբ մարդիկ դեռ շատ չեն, ստեղծագործ երիտասարդները օգտվելով առիթից բողոքի իրենց ձևն են ներկայացնում։ Ինչ-որ արտահայտվելու ձևը նկարելը։ Օրվա ընթացքում էլեկտրաէներգիայի թանկացման դեմ պայքարողների շարքում պարբերաբար հայտնվում են սադրիչներ, ակտիվիստների պատմելով այսօր նման 2 դեպք է գրանցվել։ Իրանք եկել էին ու ասում էին, ինչու եք սենց սպարում, ուրախանում, խփեք, ջարդեք, քշեք, ոստիկանները ձեր վրա խնդում են։ Բաղրամյան պողոտայում ցերեկվա ժամերին համեմատաբար հանգիստ մթնոլորտ է, հանգստանում են նաև ոստիկանները, պահակակետը դատարկ է։ Երեկոյան սակայն ամեն ինչ այստեղ կփոխվի, անփոփոխ կմնան միայն ցուցանակները, որ թե ժողովրդի ու թե ոստիկանների կողմից հիշեցնում են միևնույն բանը։ Հունիսի 23-ի լրագրողների նկատմամբ ֆիզիկական բռնություններն իրենց ծավալով չեն զիջում 2008-ի մարտի 1-ի հետապնդումներին։ Փորձագետ Աշոտ Մելիքյանն այստեղ տեսնում է հատկապես մեկ վտանգավոր երևույթ։ Այն պետական մարմինները, մասնավորապես ուժային իրավապահ մարմինները, որոնք որ պետք է ապահովեն լրագրողի գործունեության անվտանգությունը, նրանք փաստորեն հենց իրենք են շատ ժամանակ դառնում վտանգի աղբյուր։ Հնարավոր չէ բացառել լրագրողների նկատմամբ բռնություններն այսպիսի լարված իրավիճակներում տարբերանշանների առկայությամբ։ Տեստելով, որ գործ ունեն լրագրողի հետ կամ լրագրողը ինքը ներկայանալով կոնկրետ լրատվամիջոցից կամ ներկայացնելով իր վկայականը, չէր կարողանում որևէ պաշտպանություն ստանալ։ Լրագրողները պետք է հետևողական լինեն խախտված իրավունքները վերականգնելու հարցում։ Միջազգային իրավունքի մասնագետ Արաղ Ազարյանը մատնանշում է առկա իրավական մեխանիզմները։ Եթե նրանք համախմբված գործեն եւ դիմեն դատարաններին եւ միաժամանակ դիմեն միջազգային կառույցներին, նաեւ շատ կարեւոր է մարդու իրավունքների կոմիտեն ներկայացնեն դիմումներ, ապա մի որոշակի ժամանակ հետո դա կտա իր օգուտը, համենայն դեպս դա կարող է ոստիկանության այդ գործելակերպի վրա սառեցնող ազդեցությունը։ Մասնագետի դիտարկմամբ վերջին տարիներին նվազում էին դեպքերը, երբ ոստիկանությունն արգելված միջոցներ էր կիրառում, սակայն հունիսի 23-ն այլ բան ցույց տվեց։ Ուժի կիրառման եղանակը, որ ոստիկանությունը արեց, դա ոչ միայն համաչափ չէ, ոչ միայն իրավաչափ չէ, այլ քողարկված պատժական քաղաքականություն էր վալ։ Այսինքն համակարգային խնդիր ունի ոստիկանությունը։ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի տվյալներով 6 ամսվա ընթացքում գրանցվել է լրագրողների նկատմամբ ֆիզիկական բռնության 19 դեպք։ Այս ցուցանիշը 2 անգամ գերազանցում է 2014 թվականին գրանցված բռնության դեպքերի քանակը։ Կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատանում այսօր դիտում էին, թե ինչպես էր 1 տարի առաջ Հայկ Գյուրեղյանը կրակում օդամղի ճատրճանակից։ Հանրային պաշտպան Անժելա Հովսեսյանը կարծում է, որ այդ տեսակերպը չի կարող համարվել գործով ապացույց։ Այն ինչ որ կրակում էր եւ ոստիկանները ցույց տվեցին, որ նրանց այդ կրակոցներից իրենք վիրավորվել են, ինչ որ վնասը ես չտեսա տեսակերպի մեջ մի
դուժող մի ոստիկան, որը որ գլուխը բռներ, աչքը բռներ, ականջը բռներ, ինչ որ վնասված կստանար, աղմուկ լիներ, ոստիկանները իրար խառնվեին։ Անժելա Հոբոսյանը տեսաերիզը դիտելուց հետո զարմանք հայտնեց, ինչպես են նաև մեքենայի սեփականատերը հայտարարել, թե հայկի արարքի արդյունքում մեքենան նույնիսկ չի ճանաչել։ Մեկ րոպե եւ պտտվում էր հանգիստ, ոչ ոտքերը չէր շարժում, չէր թմկահարում ոտերով, այդպես որպեսի վնաս պատճառեր մեքենային։ Հայկ Գյուրեղյանն այսօր կրկին նիստին չէր բերվել դատարանի նկատմամբ պանհարգալից վերաբերմունք դրսևորելու համար։ Հիշեցնենք, որ նրան սպառնում է մինչև 10 տարվա ազատազրկում խուլիգանության եւ իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնություն գործադրելու համար։ Դատական նիստը կշարունակվի հուլիսի 3-ին, որի ժամանակ կուսումնասիրվեն գործում մարկա մյուս ապացույցները։ Որքան էլ ճիշտ եւ անկեղծ լինեն երիտասարդների բողոքները էլեկտրաէներգիայի թանկացման հետ կապված, խնդիրները, որոնք նրանք առաջ են քաշում, պահանջում են քաղաքական, տնտեսական եւ օրենսդրական լուծումներ։ Քաղաքական համակարգը կարծես թե պատրաստ չէ ադեկվատ արձագանքել այդ մարտահրավերներին, չնայած որոշ առաջարկներ լուծման ուղիների վերաբերյալ շարունակում են հնչել։ Օրվա գլխավոր թեման։ Ոչ թալանի նախաձեռնությունը նոր պահանջներ է ներկայացրել։ Չեղյալ հայտարարել էլեկտրաէներգիայի թանկացման որոշումը գործող սակագինը նվազեցնել եւ պատասխանատվության ենթարկել բոլոր կարգազանց ոստիկաններին ու նրանց հրաման տվողներին, որոնք հունիսի 23-ին Բաղրամյան պողոտայում ծեծի ենթարկեցին խաղաղ ցուցարարներին։ Որ դեպքում է հնարավոր իրագործել ակտիվիստների պահանջը չեղարկել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի որոշումը 7 դրամով էլեկտրաէներգիան թանկացնելու վերաբերյալ։ Փաստաբան Նորայր Նորիկյանը 3 ճանապարհ է մատնանշում։ Կամ հազարժողովը ինքն է նախաձեռնում Չեղյալ հայտարարելու որոշումը, երկրորդ որոշ ժամկետով կասեցնում է թանկացումը, կամ ակտիվիստները որոշումը օգոստոսի 1-ից ուժի մեջ մտնելուց հետո 7-օրյա ժամկետում դիմում են դատարան բողոքարկելու այն։ Այլ հեռանկար իրավական առումով այս հարցին չկա։ Դատարան ընդամենը իրավասու է առաջարկություն պարունակող վճիր արձակել, առաջարկելով կարգավորող հանձնաժողովին նախորդ, այսպես ասած, ենթադրյալ խախտումներով ընդունված որոշման հիման վրա նոր սակագին սահմանը։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի մամուլի քարտուղար Մարիամ Ստեփանյան իր հերթին պարզաբանում է. դատարանում կարող են բողոքարկել միայն որոշման ընդունման ընթացակարգը, թե որքանով է այն տեղի ունեցել օրենքի շրջանակներում։ Սակագնի մեծությունը վիճարկման նյութ չի կարող լինել։ Այն տնտեսագիտորեն հիմնավորված մեծություն է, եւ այս դեպքում կոնկրետ այս մեջը հունիսի 17-ին ընդունած սակագինը եղել է սահմանային սակագին, որը հնարավորին կդարձնի անխափան եւ հուսալի շահագործումը ամբողջ էներգետիկայի համակարգին։ Կարող է խնդիրը լուծվել հանձնաժողովի նախագահի եւ հանձնաժողովի կազմի հրաժարականով։ Եթե ես լինեի Ռոբերտ Նազարյանի տեղը, ես ինքս քաղաքական կամ դրսևորի, ես ինքս հրաժարական կտայի, քանի որ դե հիմա չի կարող, ես չգիտեմ, ուրեմն պետք է երիտասարդությունն էլ հենց դրա համար է, հրապարակել նրա համար է, որ համապատասխան ճշում գործադրվի։ Բաղրամյան պողոտայում կենթանի պատ դարձած Հայազգային կոնգրեսի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը իրավաբանական հարցությունից գործնական քայլ է առաջարկում։ Ինչ որ տեղից պետք է գտնել 23.6 միլիարդ դրամին համարժեք ինչ որ արտարժույթ, որ վարչապետի ակնարկած հովարային անջատումները չլինեն։ Գուցե թե այս հարցում պետք է դիրքորոշում արտահայտի էներգետիկ ցանցերի սեփականատեր հանդիսացող Interrail-ի ընկերությունը։ Եթե Բաղրամյան պողոտայում հավաքված երիտասարդները պնդում են, որ իրենց պայքարը եւ լուծումը սոցիալական դաշտում է, այլ ոչ թե քաղաքական, ապա փաստաբան Նորիկյանը նկատում է՝ միայն այն հանգամանքը, որ ակտիվիստները Բաղրամյան պողոտայում են, հարցն արդեն մեծ քաղաքականության դաշտում է։ Մեր խնդիրներից մեկն այն է, որ նախագահը, ազգային ժողովը եւ կառավարությունը գրեթե չունեն անկախ տեղեկատվական մարմիններ, որոնք կարող են լուծումներ առաջարկել ստեղծված իրավիճակից, իսկ նման լուծումները կարող են լինել մի քանի տասնյակ։ Մի բևեռում երիտասարդների ցույցը կոպտորեն ցրելն է եւ բազմաթիվ ձերբակալություններ իրականացնելը։ Մյուս բևեռում է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի որոշումը վերանայելը։ Պարզ է, որ լուծումները պետք է փնտրել այդ երկու բևեռների արանքում։ Կառավարությունը կարող է բանակցել ՌԱՕ-ի հետ թանկացման խնդիրը հետաձգելու վերաբերյալ։ Կարելի է մտածել նոր սեփականատիրոջ կամ բաշխիշ ցանցերը ազգայնացնելու մասին։ Նախագահը կարող է լուծարել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը, պատգամավորները կարող են շտապ պատրաստել օրենսդրական փոփոխությունների փաթեթ։
Երկրորդ խնդիրն այն է, որ այն մարմինը, որը պետք է լուծումներ առաջարկի որոշում ընդունողների համար, այդ մարմինը պետք է բավականաչափ հեղինակավոր լինի ցուցարարների եւ ամբողջ հասարակության համար։ Գտնված փոխզիջումը պիտի փոխադարձաբար ընդունելի լինի թե ցուցարարների եւ թե իշխանության համար եւ հնարավորություն տա երկու կողմերին դուրս գալ իրավիճակից երեսը փրկելով։ Ինձ թվում է, որ այդ ամենը տեսականորեն հնարավոր է, եթե շահագրգռված կողմերը մտքի ծուլություն չցուցաբերեն։ Ամենպիսի զրուցակիցն է Հանրային խորհրդի նախագահ Վազգեն Մանուկյանը։ Պարոն Մանուկյան, կողմերը ունեն մաքսիմալիստական, առավելապաշտական, ուրեմն լուծումների կողմնակիցներ ըստ երևույթին, հա՞։ Ցրել ցույցը շատ կոպիտ եղանակով կամ վերանայել Նազարյանի հանձնաժողովի որոշումը։ Դրանց արանքում կան փոխզիջումային լուծումներ։ Փոխզիջումային այն է, որ ըստ մեր կարծիքի Հանրային խորհրդի, մենք կարծում ենք, որ գործող գինը, այսինքն 5 գինը պետք է սառացնել առայժմ, ինչ որ ժամանակով 3 ամսով թե 6 ամսով, եւ այդ 3-6 ամսվա ընթացքում փորձել համակարգը բուժել, տեսնել ոնց պետք է բուժել համակարգը, ինչու այս համակարգը, ոչ թե ցանցերի էներգա համակարգը, հիվանդ է եւ իրան միշտ ցավազրկող դեղ է պետք, փող է պետք։ Հիմա դու իրան այդ ցավազրկողը տաս, մյուս տարի իրան ավելի մեծ դոզայով է պետք գալու, այսինքն դու անընդհատ գտնվելու ես այդ պրոցեսի մեջ։ Հիմա չի կարելի ցավազրկող տալ, այլ պետք է մի հատ փորձել բուժել, այսինքն ստեղծել հանձնաժողով, մի հատ նայել համակարգը ոնց պետք է փոխել, ինչ կան պետք է ազատականացնել, ինչն է սխալ, ինչն է ճիշտ, որի մեջ մասնակցեն ոչ միայն մասնագետներ եւ կառավարական շրջանակներ, այլ նաեւ այս ցուցարարներից մարդիկ, հասարակական գործիչներ, մի հատ պարզ տեսնել ինչ պետք է կատարել այդ ասպարեզում, ինչեւ այդ սառացնել, ազգայնացնել կամ փոխանցել այլ սեփականատիպ, չէ՞, դրանք լուծումներ են։ Գիտեք, եթե մեկը հիվանդ է, ազգայնացնես, չազգայնացնես, նույնն է լինելու։ Հիմա պետք է մտնել մտածել առողջության, առողջացնելու մասին։ Առողջացնելուց հետո, առողջացնելու, եթե դեղորայք արդեն տվել ես եւ առողջանում է, կարող ես ազգայնացնել, կարող է չէ։ Մեծ մասամբ չազգայնացնելը կարող է ավելի ճիշտ լինել։ Կարող է սեփականատերը լավը չի, նոր աճուրտ առաջարկես կամ ինքը վաճառի, դա ուրիշ հարցեր։ Բայց նորից կրկնում եմ, միչև չբուժես, գնել բարձացնել, սեփականատեր փոխել կամ ազգայնացնելը ոչ մի խնդիր չի լուծում։ Կառավարությունը կարծես թե դեմ է այդ գները սառացնեն, ասելով, որ դա կբերի վատ տնտեսական հետևանքների, որ դա կբերի հովարային անջատումների, դրան ինչ կասեք։ Ես չեմ կարող ասել հովարային անջատումներ կլինի, չէ՞, ես գիտեմ, որ իրանք իրանք գցել են ծուղակի մեջ այս ընկերությունը, ավելորդ ծախսերով, ոչ ճիշտ հաշվարկներով, մեջ օբյեկտիվ բաներ կան։ Հիմա այս վիճակի մեջ ընկել է, ես նորից կրկնում եմ, հիմա մենք իրան փող ավելացնենք, այդ հանձնաժողովը, որ 3-6 ամիս ասեցի աշխատի, կարող է վերջում գա եզրակացության, մի հատ, որ իսկապես գինը պետք է բարձրացնել 1 դրամով կամ 2 դրամով կամ 3 դրամով կամ պետք չի բարձրացնել, դա լրիվ ուրիշ հարց է։ Բայց ներկա վիճակում, երբ որ հիվանդը ցավազրկող ուզում է, դու իրան 10 դրամով հարց չես լուծում։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցն էր Հանրային խորհրդի նախագահ Վազգեն Մանուկյանը։ Կառավարության ներկայացրած ծրագրում արձասված խնդիրները եւ դրանց լուսման ճանապարհները հիմնականում հոգեհարազատ են ԲՀԿ խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանին։ Այդ ծրագրերում ընդունված են հիմնականում ԲՀԿ-ի ծրագրերը եւ բոլոր այդ ծրագրերը, որոնք ներկայացում են, շատ ընտիր են, բայց պետք է հիմնականում հետևել, որ միայն թղթի վրա չմնան, գործ դառնան եւ իրականացվեն։ Պատասխանելով ԱՄԵԿ+-ի հարցին 2007 թվականի հունիսի 26-ին ասել է Գագիկ Ծառուկյանը. «Էլ ինչ իրադարձություններ են տեղի ունեցել հունիսի 26-ին անկախ Հայաստանի պատմության ընթացքում նյութեր ԱՄԵԿ+-ի պահոցից»։ Հազարինայունսուներեքի հունիսի 26-ին կառավարության նիստերի դալիճում հրավիրվում է ՀՀՇ 5-րդ համագումարը, որտեղ քննարկվում է ՀՀՇ գաղափարախոսների մշակած հետ խորհրդային համանդրության նախագիծը։ Ուսակցության նախագահ Տերուսիկ Լազարյանն ասում է, որ նախագծում շեշտը դրված է ուժեղ խորհրդարանի պայմաններում նախագահական համակարգի կառավարման վրա։ Համագումարին մասնակցող նախագահ Տեր Պետրոսյանը մեղադրում է ընդդիմությանը ՀՀՇ-ին և նրա համանդրության նախագծի դեմ ոչ կառուցողական քննադատության համար։ Մեր գործարանները սխալ են, 1998-ի հունիսի 26-ի կառավարության նիստում հայտարարում է վարչապետ Արմեն Դարփինյանը։ Նրա կառավարությունն այլևս մտադիր չէ հանդուրժել ստվերը, որի մեջ գործում են գործարանները, վարչապետն սկսելու է բացատրական աշխատանքից։ Եթե չօգնի, պիտի որ անցնի կոշտ միջոցների։
Սահմանադրական դատարանը 1999-ի այսօրը ավարտում է խորհրդարանական ընտրություններին վերաբերող բողոքների լսումը։ Համամասնական ընտրակարգի թերությունների վերաբերյալ Էդվարդ Եգորյանի դիմումի մասին դատարանի վճիռը մուրճի հարվածի նման է, դրանք օրենսդրողերին հիմնավորված չեն և բավարար չեն համամասնական ընտրություններն անբավեր ճանաչելու համար։ Դատարանն ամփոփող է թողնում նաև մեծամասնական ընտրակարգով երկու ընտրատարածքների ընտրությունների արդյունքները։ 2001-ի այսօրը խորհրդարանը երկրորդ անգամ մերժում է կառավարության ներկայացրած քաղաքացիական ծառայության մասին օրենսգրքի նախագիծը։ Արշակ Սադյանն իր տարերքի մեջ էր, նա պատգամավորներին կոչ անում չքվյարկել։ Ընդդիմադիրների չքվյարկելը բավարար էր, քանի որ իշխանության պատգամավորների մի մասը դալիճում չէր։ Մարդկանց նկատմամբ, որոնք պարբերաբար բացակայում են ազգային ժողովի դալիճից քվյարկությունների ժամանակ, ես կարծում եմ պետք է խմբերն ու խմբակցությունները համապատասխան քայլեր անեն։ Շատ նորմալ երևույթ է, պարլամենտական պայքարի ձևերից մեկն է։ Չկա մի օրենք, որը ավելի վատը լինի, քան ներկա վիճակն է։ Այդպիսի օրենք հնարել հնարավոր չէ։ Նայեք ինչ է կատարվում նախարարություններում։ Բարեկամների մասն է խոսում, ի՞նչ բարեկամներ։ Ամեն կուսակցություն արագորեն իր մարդկանցն է մտցնում տարբեր տեղերում։ Նույն օր ազգային ժողովում քննարկում էին Սևան Որոտան Կասկադը, Երևանի Պշեկը, Ագարակի Կապանի և Քաջարանի պղնձամոլիբդենային կոմբինատները մասնավորեցնելու կարգը։ Պատգամավորները համաձայնության են գալիս սրանք առանձին օրենքով մասնավորեցնելու շուրջ։ Արշակ Սադյանն ընդհանրապես առաջարկում է դրանք անել 2001-2003 թվականների մասնավորեցման ցուցակից։ Եթե հանեցիկը չի կարող մասնավորեցնել, ազգային ժողովը ցույց չի տվել, ո՞նց է մասնավորեցնել։ Նույն օրը Հայաստանի հիմնական թեմաներից է օկտեմբերի 27-ի գործով միանգամից 6 ամբաստանալի նկատմամբ մեկ շաբաթ առաջ համաներումի կիրառումով քրեական հետապնդում դադարեցնելու վերաբերյալ դատավոր Ուզունյանի կայացրած որոշումը։ Տեսակետ կա, որ համաներումը իրականացվել է հատուկ այս 6-ին ազատ արձակելու համար։ Ես հավասար 50-50 կարամ ասեմ, որ ուղղակի պրոֆեսիոնալիզմի պակաս է ու լյապա գնացել, որտեղ եթե միտումնավորներ անկեղծել են, հենա կխանային, չեմ կարծում, որ ազգային ժողովի պատգամավորները կկռահին։ Ազատամարտիկները և կին վետերանները պատրաստ են մեկ մարտունման կրվել պայմանով, որ չեն խառնվելու քաղաքականությանը։ Պատերազմի վտանգը նրանց քթի տակ է, Հեդարալիևը սպառնացել է, իսկ Միրան Մովսիսյանին բոլորովին ուրիշ բան դուր չի գալիս։ Մեզ մոտ մի շարք նախկին բարձրաստիճան պաշտոնյաներ միասնության կոչերի փոխարեն անհեռատես հայտարարություններ են անում, օգտագործելով հասարակ ժողովրդի սոցիալական և բարոյական ծայրահեղ լարված վիճակը։ Անհայտ անձին քրդեհել են օկտեմբերի 27-ի իրական մեղավորների փնտրտուքով զբաղվող լրագրող Վահագն Ղուկասյանի կաշվե իրերի արեստանոցը, որ նա հայս ավտոբուսում էր։ Ղուկասյանն իր ավտոբուսը համարում էր նաև քաղաքական փոքրիկ դպրոց, որտեղ ուսանող և ուսանողուհիներ են մտնում։ Ինքն ասում է, որ զգուշացված էր այսպիսի մի բանի մասին։ Կրակի հետ էս խաղում, բառացի, բառերն եմ շեշտում, կրակի հետ էս խաղում, գնաք խելոք կոկոճակները սարքի, տուն երեխա ունես։ Հյուսիսային համալսարանում կռիվ է ընկել ավարտական կուրսի 30 ուսանողներից 14-ին պետական համալսարանի հանձնաժողովը Ելենա Երզենկյանի գլխավորությամբ նշանակել է անբավարար։ Նախարարության լիցենզավորման և հավատարմագրման վարչության աշխատողները համոզված են, որ դեռ մի բան էլ խնայել են անբավարար ստացածներին, գործին խառնվում են քարերը։ Ուսանողները բարձր են գնահատված, քան կան իրականում։ 24%-ով իրականում ավելի ցածր արդյունքը քան ցույց են տալիս մասնավոր բուհերը, սա է ձեր արձի պատասխան։ Նա պետական համալսարանից էր, բայց նախորոք դրիսիրով կարա, իհարկե տգեղ այդ բառը, որ ասում եմ, նախորոգ նախապատրաստված և բոլոր բուհերում օտար լեզվի քննությունները, որտեղ նա է եղել նախագահը, բոլոր… Երկու 2005-ի հունիսի 26-ին ձերբակալվում է Երևանում և Լոս Անջելեսում տպագրվող ժամանակ թերթի խմբագիր 30-ամյա Հայաստանի քաղաքացի Արման Բաբաջանյանը։ Նրա նկատմամբ քրեական գործը առուցվել էր շաբաթ օրը 2002 թվականի նոյեմբերին փաստաթղթեր կեղծելու և խաբեության ճանապարհով ժամկետային զինվորական ծառայության զորակոչից խուսափելու փաստի առթիվ։Աստ փաստաբան Նորայր Նորիկյանի, ամեն մի մարդ իր մեջից պետք է հանի Ռոբերտ Նազարյանին։ Համապատասխան մշակույթներում կան դրա համար նախատեսված հատուկ ծեսեր։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք երկուշաբթի օրը։ Բոլորը խոմ չեն կարող Ռոբերտ Նազարյան լինել, յուրաքանչյուր մարդ ունի իր մեջ և Ռոբերտ Նազարյան և ուրիշ մարդ։